այս խնդրի մասին ես առաջին օրը չի ունես հասկացում, ես նաև նման հայտարարություն կատարած հետո անմիջապես ես մտածում այդ մասին, թե դատավարությունը ինչ հնարքներ ունի, մեխանիզմներ են նախատեսված այս հարցի վերջում պարզաբանելու, անձինց դերակցություններ ստանալու, արդեն դատարանշան գրել են դատավարությունը ունես դատապարտելու հարցակնություն շատ սահմանափակ պայմաններ են նախատեսել եւ մեջբերեմ քրեական դատավարության 2017 ոդվածը։ Մասնավորապես դատապարտելու հարցակնության հասկացումն է, որ դատապարտելու հարցակնությունը իր նկատմամբ կայացած եւ օրինական ուժի 10 դատավարությունը հաստատած հանգամանքների շուրջ։ Այսինքն սահմանում է կոնկրետ հանգամանքները, թե որ հանգամանքի շուրջ պետք է հարցակնվի։ Ընդ որում սահմանում է, որ դատապարտելու հարցակնությունը վերադրյալի կարգավիճակով օգտվելով միջազգային բոլոր իրավունքներից։ Այդ դատարան այս պարագայը դատարան անձին հրավիրել է հարցակնել է կարող է պատրաստել միայն ԲԿ-ի կարգավիճակով։ Իսկ մեր գործի հանգամանքն այնպես է, որ անձը պետք է հարցակնի ուղիղ մեղադրող ու միջի հարցեր կամ ասեմ դու այդ օրը հանցագործության վայրում եղել ես, թե չէ, հանցագործություն կատարել ես, թե չէ։ Այս առումով մեկի իրավունքները իրացնելու նպատակով ընդհանրապես նշված ենք մեկ այլ անձի հիմնարար իրավունքը, որ կան դեր ունեցած։ Այս առումով առարկում եմ այն բանը հարցման առանձնացումը դերակատարեցի դատարանին, գտնում եմ, որ միակ հնարավոր լուծումն է Արգելի դատարան նշավոր իրոք տվյալ դատան պետք է հարցակնվի դատարանը որպես ԲԿ-ի կարգավիճակով։ Եվ վերջին հաշվով Կարեն Վարդանյանը պետք է իրավունք ունենա նրան հարցեր տալու։ Կարեն Վարդանյանը դատարանում ցուցմունք է տալիս, որ այդ արարքը կատարել են տվյալ անձի հետ, դատարանը ներկայացվում մի քրեական դատավարությամբ չկարգավորված մի հաստատուղ, եւ դա համարեմ բավարար, որտեղ նշում է, որ չէ, ես չեմ կատարել։ Իսկ ինչով է համոզված, որ նա գալուս է դատարան եւ Կարեն Վարդանյանի հարցերին տալիս է այն պատասխան։ Վերջին հաշվով հնարավորությունն է ընձեռվում դատարանում հարատելու այդ կասկածը։ Իմ պաշտպանյալը հայտարարում է, որ ինքը անմեղ է եւ տվյալ դեպքին մասնակից չէ։ Կարեն Վարդանյանը հայտարարում է, որ այդ արարքը կատարել է տվյալ անձի հետ։ Ես ուղղակի մոտ մի հանգամանք եմ բաց, որ հարգելի մեղադրողն էլ է հաստատապես համոզված Կարեն Վարդանյանի ցուցմունքների ավաստիության վրա եւ այդ պատճառով է հրաժարվում կողմ լինել տվյալ անձի դատարան վերելու եւ որպես ՊԿ հարցակննելու հնարավորությունից։ Բերեք, արատեք այդ հասկացը։ Բերեք, մենք էլ կարողանանք հարցեր տանք տվյալ անձի։ Մենք էլ համոզվենք, որ դա այդպես չի, Կարենը զարպարտում է ցուցմունք է տալիս։ Բերեք համոզենք մեզ։ Այլապես Կարեն Վարդանյանի ցուցմունքը համարեք արժանահավատության արժանահավատ եւ դատարեցրեք իմ Աշմանյանի նկատմամբ քրեական հետաքրքրում։ Այդ թվում արգելի նշան ես եմ ծերում եկա։ Արգելի դատարան հնարավորության սահմանը սեր հայը։ Արգելի դատարան դատելու մեղադրողի անհմն առարկություններից պաշտպանական կողմը ցավով փաստում է, որ մեղադրանքի կողմը հակված չի ցույց գործի բազմակողմանի օբյեկտիվ եւ լրիվ քննության, մասնավորապես ներկայացված միջնորդությունների ես կմրիտով այնպիսին, որ դրանք ուղղակիորեն միտված են գործի բազմակողմանի քննությանը։ Մարտը եղել է հայտարարությամբ հանդես եկել, հիմա չկանչեն դատարանում չլսեն, դա այդ մարդը ինչ ասում է, սա ամեն ինչի վերաբերյալ։ Ես կարծում եմ համոզվել եմ, պարզապես մեղադրողի մտածում է այս դեպքում։ Այս այն միջնորդությունն է, որ նույնիսկ մեղադրողը չպետք է թողեր էլ հերթը հասնել պաշտպանական կողմը։ Ինքը անմիջապես պետք է այդ միջնորդությամբ հանդես գա, պետք չէ ասում առարկելու մասը։ Լավ, ի կարող հարցակնել հետևաբար նաև դատակոչվել հետևաբար պատճառաբանության։ ՊԿ-ի կարգավիճակով Քյարամի Գալստյան չի կարող հարցակնել, կարող որ նրանից ստացվելի փաստական տվյալները իսկ սկսվում են դառնալ դիտարկելի եւ անօգտագործելի անձերի տանցի դրելու եւ պաշտպանելու սահմանական իրավունքը խախտելու պատճառաբանությամբ սահմանակության 65 եւ 64 ոդվածներ։ Դատապարտելի կարգավիճակում նաեւ չի կարող հարցակնել, կարող որ նման կարգավիճակ ունեցող բազմաթիվ հանգամանքների վերաբերյալ, որոնք ապացուցված են հրապարակում կայացված եւ օրինական ուժի մտած դատավարությամբ Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենքի 143-րդ հոդվածի 2-րդ մասը։ Դատարանի մարդուն քրեական գործով հաստատյալի կամ հեղադրելի կամ համաձայնելի կարգավիճակում Գալստյանը
ևս չի կարող հարցակնվել, քանի որ ուսումն գործող վերադրանքը ավազակային հարցակում և սպանությունը որևէ կերպ չի առնչվում և վերադրելի չէ այն գործի, որը դատավարությանը դատավարվել է պատիժագրում Հայաստանի Հանրապետության արտադրության նախարարության արտիքային դատավարության հիմնարկում։ Սահմանադրության 63-րդ հոդվածի համաձայն ՀՇ պարտավորությունից 85 տարի ի վերաբերյալ եթե ղուչանությունը ենթադրել է, որ այն հետագայում կարող է օգտագործվել իր դեմ։ Տվյալ միջնակցության ՀՇ Պաշտպան Սիմոնյանը հակասել օրինք իրեն նշել է, որ Դավեսյանը կարող է հարձակվել դատապարտցալի մեկադեպքում վկայի կարգի վիճակում։ Պաշտպանը վիճարկել նաև Համբաստանյան Բարթանյանի վերագրված ավազակային հարձակման առաջություն չունենալու վերաբերյալ Վահան Դավեսյանի հարձակման ենթարկելու վերաբերյալ Հայաստանի Հանրության Շիրակի մարզի դատախազի դերական Դավթյանի կազմած և Հայաստանի Հանրապետության գլխավոր դատախազության համապատասխան վարչության պետ Բրունյանի պաշտոնապես ուղարկված արձանագրության որպես ապացույց ստուգաբերության հարցը։ Մեղադրողի կողմից դատարան ներկայացած ուղերից մասնավորապես դատապարտության Դավթյանի հարձակման ենթարկելու արձանագրությունից և այն Բրունյանի ուղարկելու վերաբերյալ բացական դրությունից հետևում, որ Դավթյանը Էքել է Համբաստանյան Կարեն Վարդանյան հարասարակ ճանաչելու առավելևս վերջինիս հետ ենթադրաբար ավազակային հարձակում կատարելու հանգամանքը։ Վերնշել է գրացիչ պաստարկի վարայն, որ ունիս տեսականորեն վերջինիս դատան հրավիրել և հարձակներու պարագայում դատական այդ գործողություն ի սկզբանե դատապարտված է անհաջողության։ Տվյալ միջնորդության համատեքստում դատանը նաև փաստն է, որ քմբրող դեպքին Դավթյանի առաջության վերաբերյալ գործը Համբաստանյան Վարդանյանի կնդում է ենթակայ ստուգման քրեական ենթակրման մարմնի կողմից նրան հասցեադրված գրանցած, հասցեադրված Վարդանյանի հայտարարության շրջանակրեմ, ու նախապատրաստելու կամ նախաքննություն իրականացվելու ընթացակ կարգով, ու շրջանակրում է կարգը բացատրություն կամ համապատասխան դատավարական տարբերջակով հարցակրվել Դավթյանը, դատարանը համապատասխան ուղղում կարող է և պարտավոր է գործը քննարկել տվյալ հանցագործության դրվակով Համբաստանյան Հարյանի և Քոչյանի հրավարության հարցը պահանջելիս։ Ինչը չի ենթադրում, որ Վարդանյանի հաղորդումը քննարկելիս համապատասխան պաշտոնատար անձի ենթադրյալ անկոչության վիճարկումը, Վարդանյանի առարկում ենթադրաբար Հայաստանի Հանրապետության քրեական ուղեկցի 333-րդ հոդվածի հատկանիշների արգանության կամ բացակայության ստուգումը պետք է իրականացվի սուրում գործնաստեղության քննելու ընթացքում։ Դրանք իր մեջ բովանդակում են մեղադրական գործառույթի տարել անհամատեղելի միայն իրավունքի շահեր արգելելով դատանի կարգավիճակի հետ։